Ներկայացված փաստաթուղթը, ինչպես եւ տրամաբանորեն կարելի է ենթադրել, հիմնված է նախորդ ժամանակահատվածի վիճակագրության վրա։ Մենք այլ վիճակագրություն չունենք։ Իհարկե օգտագործված է մեթոդաբանություն այնպիսին, ինչպիսին որ արդի աշխարհում ընդունված է եւ մեր կարծիքով եւ ոչ միայն մեր կարծիքով, այլ նաեւ դատելով մինչ այժմ կիրառված այդ մեթոդաբանության արդյունքներից, մենք ենթադրում ենք, որ ավելի լավ կանխատեսումներ մակրո ցուցանիշների մենք ուղղակի չէինք կարող ունենալ, որովհետև մենք, ինչպես արդեն ասացի, օգտագործել ենք նախորդ ժամանակահատվածի վիճակագրությունը եւ այն ապարատը մեթոդաբանական, ինչը այսօր գտնվում է որպես լավագույն ապարատ եւ դրա արդյունքում մենք բնականաբար ունեցել ենք մակրոցուցանիշներ, որը քիչ հետո ես ձեզ կներկայացնեմ, բայց այստեղ շատ կարևոր է արձանագրել այն, որ մենք օգտագործել ենք այն վիճակագրությունը, ինչը որ ունենք, որը ենթադրում է, որ որոշակի գործողությունների արդյունքում տրամաբանական կլինի, որ կփոխվի, բայց դրա համար պետք է ժամանակ անցնի։ Հաջորդը, որը էլի կարծում եմ, որ որոշակի առումով հարցեր կկանխարգելի, դա այն է, որ արդյոք փոփոխված իրավիճակը իր ազդեցությունը ունեցել է ներկայացված փաստաթղթի վրա, թե ոչ, պիտի նշեմ, որ ոչ, որովհետև իրավիճակի փոփոխությունը որոշակի ժամանակային լագով է միայն ազդում ցուցանիշների վրա, հետևաբար չէր կարող այս ներկայացված փաստաթղթում փաստաթուղթն իր մեջ ներառել հնարավոր զարգացումները կամ հնարավոր փոփոխությունը որևէ վարքագծի։ Եւ մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի մասին քիչ առաջ ասացի, սպասվում է, որ 2018 թվականին այն կլինի $480, 2019-ին այս գործառնությունների բյուջետային տեղի ունենալու դեպքում այն կկազմի $4604։ Արդյոք սա է այն, ինչը որ մենք մեր համար համարում ենք լավագույնը, թե ոչ, իհարկե ոչ։ Արդյոք պիտի ջանք գործադրենք, որպեսզի մենք ավելի լավ արդյունքի հասնենք, թե ոչ, բնականաբար պիտի ջանք գործադրենք եւ երկրորդ ցուցանիշը, որը կարծում եմ, որ պակաս կարևոր չի, թե ինչ արդյունավետությամբ է բաշխվել այդ արդյունքը, սա նույնպես էական համարվող ցուցանիշ է եւ բնականաբար այս դեպքում նույնպես մենք հաշվի առնելով մեր երկրում աղքատության առկա մակարդակը չենք կարող գնահատել, որ բավարարված ենք արդյունքի բաշխման տրամաբանությամբ։ Ինչ պետք է անել, որպեսզի իրավիճակը փոխվի, դուք այսօր այդ տեսակետից նաեւ հարմար օր է, որովհետեւ քիչ առաջ հնարավորություն ունեցանք նաեւ ունենալ այն քաղաքականության վեկտորը, որը վարչապետը ներկայացրեց, դա տնտեսության կառուցվածքի փոփոխությունն է, արտահանելի ճյուղերի խթանումը, ըստ էության, եթե խոշորացված ներկայացնելու լինենք, որը ենթադրվում է, որ իրենց նպատակադրման իմաստով անխոցելի են, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, թե ինչպես հասնել դրան, ինչը միջոցառումների որոշակի հաջորդականությամբ ավելի ուշ ենթադրում է, որ կներկայացվի։ Հաջորդ մասը ներկայացվող փաստաթղթի, որը մշտապես կարևոր է եղել եւ հիմա էլ դրա կարևորությունը չի նվազել, դա հարկային եկամուտներին վերաբերող մասն է, որովհետև դա է, որ տալիս է հնարավորություն իրականացնել պետության կարիքների բավարարումը այս կամ այն ոլորտում եւ այստեղ նույնպես պետք է նկատի ունենանք, որ մենք օգտվել ենք նախորդ ժամանակահատվածի վիճակագրությունից եւ ինչպես հայտնի է, տարբեր առիթներով հրապարակային նաեւ այդ մասին տեղեկացվել է եւ ազգային ժողովը եւ հանրությունը ներկայումս քննարկման փուլում է գտնվում հարկային համակարգը, բայց դեռևս վերջնականացված չի այն փոփոխությունների փաթեթը, որը նախատեսվում է, որ կներկայացվի եւ կարծում ենք, որ կհամաձայնվենք բոլորով միասին, որ կարող էր ավելի պարզ լինել մեր հարկային համակարգը, համեմատաբար ավելի կայուն եւ տրամաբանական կլինի, որպեսզի այն լինի ավելի գրավիչ գործարարության տեսակետից ավելի պարզ լինի եւ պետական կարիքների լավագույնս բավարարմանը ծառայելու հնարավորություն ունենա։ Այլ կերպ ասած, այս դեպքում մենք ենթադրում ենք, որ պետք է քննարկենք մի մոտեցում կամ մոտեցումների խումբ, որը հնարավորություն կտա առավելագույնս արդար սկզբունքով ունենալ հարկման համակարգը եւ դրանք հավաքված հարկային միջոցները օգտագործել լավագույնս պետական ծախսերի ֆինանսավորման համար։ Այս դեպքում նույնպես մենք կաշկանդված ենք օրենսդրական կարգավորումներով եւ հետեւաբար ներկայացված փաստաթուղթը ամբողջությամբ համապատասխանում է օրենսդրական կարգավորումների համաձայն այսօրվա արկա պարտավորությունների փաթեթին եւ կփոխվի դա թե ոչ, կյանքը ցույց կտա եւ ինչ ուղղությամբ կփոխվի կամ ինչ չափով էլի կյանքը ցույց կտա, բայց այս փաստաթուղթը, որը ներկայացված է, այսօրվա գործող կարգավորումների համաձայն կազմված պարտավորություններն են այստեղ ներառված։ Հաջորդը, որը ժամանակի ընթացքում ձևավորվել է եւ մշտապես եղել է քննադատության թիրախ, դա արդյոք կառավարման ապարատը, որը
կառավարում է այս տնտեսությունը բավարար չափով արդյունավետ է թե ոչ, եւ գնահատականներ են եղել, մշտապես եղել են ընդ որում այդ գնահատականները, որ մենք ունենք ուռճացման որոշակի աստիճան մի կողմից, բավարար չափով արագաշարժ չի համակարգը եւ արագ չի արձագանքում անհրաժեշտ իրադարձություններին։ Եվ բնական է նաև, որ այս վիճակը այսպես միանգամից չի ձևավորվել, մենք մշտապես քննարկումների մեջ ենք եղել եւ հատվածավորված որոշակի փոփոխությունների արդյունքում մենք ունենք կառավարման կառուցվածք, որտեղ բացի կառավարման մարմնից կամ ապարատից, այսպես ասած, այս բառապաշարի օգտագործման դեպքում կան նաև զուգահեռ ստեղծված միավորներ, ինչպիսիք են հիմնադրամներ, պետական ոչ առևտրային կազմակերպություններ, տարատեսակ կազմակերպայրավական տեսակներ ունեցող ծրագրի իրականացման գրասենյակներ եւ այլն։ Իդեպ կարևոր է նշել նաև այն, որ միգուցե եւ ժամանակի ընթացքում նրանց ձևավորումը ունեցել է իր բացատրությունը եւ տրամաբանությունը։ Ենթադրենք 1993 թվականին, երբ առաջին անգամ ծրագրի իրականացման գրասենյակ էր ստեղծվում, Հայաստանի Հանրապետությունում գործող որևէ ինստիտուտ չկար, ինչ որ այսօր մենք ունենք։ Միգուցե եւ այդ տեսակետից հիմնավորված էր, որպեսզի ստեղծվի մի միավոր, մի կառուցվածքային միավոր, որը կկարողանա ապահովել արտաքին աջակցությամբ իրականացվող ծրագրերի պատշաճ կատարումը եւ կազմակերպումը, ընդ որում դա իրականացնելով դոնորի տվյալ դեպքում հիմնական համաշխարհային բանկի կողմից համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող ֆինանսական աջակցության մասնախոսքը ծրագրերի պատշաճ կատարումը, բայց 2018 թվականին պիտի համաձայնվենք, որ մենք չենք կարող նույն կերպ վերաբերվել այդ երևույթներին, հաշվի առնելով, որ մենք ունենք բավարար չափով կայացած ինստիտուտներ, ինչպես սկզբում նշեցի, որը երաշխավորել է նույնիսկ այսպիսի իրադարձությունների պայմաններում անցումը, այսպես ասած, նոր իրավիճակին։ Եվ մշտապես եղել է դժգոհություն վարձատրության համակարգից, գաղտնիք բացահայտած չեմ լինի, եթե ասեմ, որ կա այնպիսի ձևավորված, արմատացած, կարծրացած կարծիք, որ պետական համակարգում լավ որակի մասնագետ ունենալ հնարավոր չի, որովհետև վարձատրության համակարգը թույլ չի տալիս ներգրավել լավ որակի մասնագետին ներկայացվող պահանջներին համապատասխան մասնագետ։ Սա գաղտնիք բացահայտած չեմ լինի եւ այս տեղել ինչ լուծումներ ենք հիմա քննարկում եւ ինչ ենք փորձում անել, դա նախ եւ առաջ այդ կառուցվածքային փոփոխություններն են, այսինքն այն ինչը որ ժամանակի ընթացքում առաջացել են, նույն ՊՕԱԿ-ների ինստիտուտը, այսպես ասած, մասամբ նաեւ առաջացել է պայմանավորված այն հանգամանքով, որ պետական մարմիններում աշխատավարձի մակարդակը հնարավոր չի եղել ապահովել այնպես, որ լավորակ մասնագետներ ներգրավան, հետևաբար ստեղծվել են ՊՕԱԿ-ներ, որտեղ համեմատաբար ավելի բարձր աշխատավարձով, հետո սա էլ սկսել է չբավարարել, ստեղծվել են հիմնադրամներ, որտեղ ավելի բարձր աշխատավարձով մասնագետներ ներգրավեն։ Մենք կարծում ենք, որ ճիշտն ասած այս զուգահեռ իրականություններին պետք է փորձել կասեցնել սրանց գոյությունը եւ եթե կառավարման ֆունկցիա է իրականացնում այս կամ այն կառուցվածքային միավորում, ապա այդ կառավարման գործառույթը պետք է լինի կառավարման ապարատում, եթե դա մասնավորին բնորոշ գործառույթ է, ապա դա պետք է իրականացնի մասնավորը եւ կառավարությունը կամ պետությունը պետք է ձեռք բերի դա մրցակցային եղանակով, որպեսզի համոզված լինի, որ ամենալավ ծառայությունն է ձեռք բերում։ Սա էլ այդ ուղղությամբ, հիմա ճիշտ ասած հայցելով ներողամտությունը նրանց ում համար, որ կարող է թվալ շատ պարզունակ, այդուհանդերձ ավելորդ չեմ համարում այս առիթը օգտագործել եւ ասել, թե ինչու ենք այս ամեն ինչը հաշվի առնելով ունենում նաեւ բյուջե, ինչու ենք կանխատեսում ընդհանրապես առաջիկա ժամանակահատվածի ցուցանիշները եւ սա նաեւ կարծում եմ, որ լավ առիթ կլինի նաեւ հանրության համար իմանալ, որ բյուջեն ոչ թե հատվածավորված ինչ-որ կոնկրետ մեկին առանձին վերցրած միավորի շահերին ծառայելու նպատակ ունեցող գործիք է, այլ դա ըստ էության փոխզիջում է հանրության տարբեր հասարակության տարբեր սոցիալական խավերի եւ տնտեսության տարբեր բնագավառների միջև եւ կանխատեսելը այստեղ մի նաեւ կարեւոր նպատակ ունի, որպեսզի մենք կարողանանք գնահատել, թե այս փոխազդեցությունը ինչպիսին պետք է լինի, որովհետեւ բյուջեն ինքը մեծ կշիռ ունի տնտեսության մեջ, 20-25% է մոտավորապես գնահատվում եւ հետեւաբար ինքը կրում է ազդեցությունը տնտեսության եւ ինքն էլ որոշակի իմաստով ազդեցություն է ունենում բյուջեի վրա, ներողություն տնտեսության վրա եւ եթե մենք այս գնահատականները չտանք, ապա դա մեզ հնարավորություն չի տա նաև առաջիկա ժամանակահատվածում դատողություն անել, թե մեր գործողությունները ինչքանով են հաջողված եղել, ինչքանով են նպատակային եղել եւ ինչքանով են ծառայել այն արդյունքներին, ինչը որ ակնկալվում էր
արձանագրել այս միջոցների օգտագործմամբ։ Եվ կներկայացնեմ ձեր թույլտվությամբ արտաքին ընդհանրապես մակրոմիջավայրը սկսելով համաշխարհային տնտեսության զարգացումներից, այստեղ եթե ուշադրություն դարձնեք, երևում է, որ ընդհանուր առմամբ կայունանում է աճի տեմպը համաշխարհային տնտեսության տեսակետից, բայց գործընկեր երկրներում դիտվում է աճի դանդաղեցման միտում, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության եւ Եվրամիության երկրների համար, եթե նայեք, ապա կնկատեք, որ աճի դանդաղում է նկատվում փոքր-ինչ, իսկ ընդհանուր առմամբ կանխատեսվում է, որ համաշխարհային տնտեսությունը կաճի շուրջ 3.9% աճը կկազմի այս տարվա համար եւ նույնքան էլ 2019 թվականի համար։ Հաջորդ պատկերում ներկայացված է պղնձի գների հնարավոր վարկագիծը կամ կանխատեսվող վարկագիծը, որը վերցված է Բլումբերգի կանխատեսումներից, մենք այս դեպքում պիտի խոստովանեմ, որ ավելի լավը չէինք կարող անել։ Ափսոսանքով եմ ներկայացնում այս պատկերը, բայց քանի որ առայժմ մենք, ինչպես արդեն նշեցինք, որոշակի կախվածություն ունենք հենց հանքամուտքային արդյունաբերությունից մեր տնտեսությունը, մենք հարկադրված ենք հաշվի նստել։ Մենք մշտապես պիտի հաշվի նստենք արտաքին առևտրի եւ համաշխարհային տնտեսության զարգացումների հետ, բայց լավ կլինի, որ մեր այդ հաշվի նստելը լինի այլ ասպեկտով, քան հանքամուտքային բնագավառին վերաբերող։ Այս դեպքում, ինչպես տեսնում եք, կանխատեսում են որոշակի առումով գների նվազում եւ հետեւաբար սա նույնպես որոշակի ազդեցություն կունենա մեր տնտեսության վրա։ Հաջորդը նավթն է, որը էլի տվյալ դեպքում մեր եւ մեր գործընկեր երկրի ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության տնտեսության հետ սերտ կապերի գործոնով պայմանավորված է, որ էական է Հայաստանի տնտեսության զարգացման տեսակետից, այստեղ նույնպես եթե նկատում եք ըստ կանխատեսումների որոշակի առումով նվազում է սպասվում, սա նույնպես ափսոսանքով եմ ներկայացնում եւ այս ափսոսանքը բավարար չէ, այսինքն սա մեր համար խնդիր է, որպեսզի մենք մտածենք դիվերսիֆիկացնելու մասին մեր տնտեսությունը եւ նվազագույնի հասցնելու որևէ կոնկրետ գործոնից կախվածությունը մեր տնտեսության։ Հաջորդ պատկերում ներկայացված է կիսամյակի արդյունքները, որը ինչպես տեսնում եք որոշակի առումով բարձր է ավելի ցույց տալիս համախառն ներքին արդյունքը, քան 9 ամսվա համար արդեն հրապարակված տնտեսական ակտիվության ցուցանիշն է, բայց այստեղ կարևորը տենդենսներն են եւ այստեղ նույնպես դուք տեսնում եք, որ հիմնականում ծառայությունների ոլորտով եւ արդյունաբերությամբ է բացատրվում այս աճը, ինչը նաեւ երևում է 9 ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշների պատկերում, հաջորդ պատկերում, այստեղ ուղղակի այդ նպատակն է հետապնդվել եւ ուղղակի պիտի նաեւ արդեն հաջորդ պատկերում դուք տեսնում եք, որ այն փաստաթղթով, որ ներկայացված էր եւ որը ձեզ ներկայացվել է հոկտեմբերի 2-ին, կանխատեսում էր այս տարվա տնտեսական աճի որոշակի բարելավում, որտեղ եթե հիշում եք բյուջեի մասին օրենքով նախատեսված էր 4.5%, այստեղ դուք տեսնում եք 6.5%-ի կանխատեսում, ըստ էության եթե օբյեկտիվ լինենք, ապա նաև միջազգային ֆինանսական ինստիտուտների գնահատականների համաձայն կանխատեսումները բարելավվել են Հայաստանի համար այս տարվա տնտեսական աճի տեսակետից, ըստ իրենց գնահատականների դա մոտավորապես 6 է եւ 9 ամսվա արդեն հրապարակված տնտեսական ակտիվության ցուցանիշը թույլ է տալիս մեզ ենթադրել, որ մենք ավելի ցածր աճ կունենանք, քան 6.5%, ինչպես այստեղ դուք տեսնում եք, դա ըստ գնահատականների նախնական կտատանվի 4.9-ից 5.9% միջակայքում։ Բնականաբար հարց է ծագում, թե դա ինչ ազդեցություն կունենա եւ արդյոք մենք հիմա պիտի վերանայենք մեր բյուջետային ցուցանիշները, թե ոչ, մեր կարծիքով չպիտի վերանայենք, որտեղ այդ փոփոխությունը կամ սպասվող տարբերությունը ներկայացված ցուցանիշից հիմնականում բացատրվում է մի գործոնով, դա գյուղատնտեսության բնագավառում զարգացումներն են, որը ըստ էության հարկունակ չի եւ հարկերի տեսակետից, որը տվյալ դեպքում մեզ կարող էր հետաքրքրել, էական կամ գործնականում ազդեցություն չունեցող գործոն է, հետեւաբար այս պահին վերանայման անհրաժեշտություն մենք մեր կանխատեսումների մեջ չենք տեսնում, ինչը նշանակում է, որ 2019 թվականի համար մեր կանխատեսվող 4.9% աճը շարունակում է մնալ ակտուալ։ Բնականաբար այստեղ կարևոր եմ համարում նշել նաև, որ այս 4.9%-ը կանխատեսում է եւ այն ամենևին վերջին ատյանի որպես ճշմարտություն չի կարող ընկալվել։ Ձեզ ներկայացված փաստաթղթում բավականին մանրամասն
ներկայացված է նաև հնարավոր ռիսկերի բազմությունը, որոնք կարող են շեղել 4.9% տեսական աճի այս ցուցանիշից տարվա ընթացքում գործառնությունները բյուջեի հետ կապված եւ ընդհանրապես տնտեսական զարգացումները եւ ըստ այդ կանխատեսումների հավանականային բաշխումը նույնպես ներկայացված է, շուրջ 2-ից 8% միջակայքում է կանխատեսվում ընդհանրապես տնտեսական աճը, իսկ ավելի մեծ հավանականությամբ այն կլինի 4-ից 6% միջակայքում։ Սա է տրամաբանությունը այդ կանխատեսումների եւ այս հաջորդ պատկերում արդեն մենք տեսնում ենք, որ մենք մոտենում ենք մեր երկրի տնտեսության պոտենցիալին մեր տնտեսական աճով, ինչը նշանակում է, որ մեզ արդեն սա հուշում է, թե ինչպիսին պիտի լինի մեր հարկաբյուջետային քաղաքականությունը, իսկ ընդունված կանոն է, գոնե գիտելիքի այսօրվա պաշարով կարելի է փաստել, որ հարկաբյուջետային քաղաքականությունը պետք է լինի հակացիկլիկ եւ հետեւաբար երբ մեր տնտեսական աճի կանխատեսումները մոտ են մեր պոտենցիալին երկրի, այդ դեպքում նշանակում է, որ հարկաբյուջետային ազդակը պետք է գործնականում զրոյական ազդեցություն ունենա, ինչը եւ ըստ կանխատեսվող ծրագրերի նախատեսվում է, որ տեղի կունենա 2019 թվականին։ Պետական բյուջեի նախագծում ինչ առանձնահատկություններ են տեղ գտել, հավանաբար շատ ավելի այլ մանրամասներ կլինեն, բայց 3 հիմնական բան ենք այստեղ հարկ համարել ներկայացնել։ Առաջինը դա նոր հարկաբյուջետային կանոնների կիրառումն է։ Պիտի ուղղակի հիշեցնեմ, որ անցյալ տարվա դեկտեմբերին ազգային ժողովը ընդունեց հարկաբյուջետային կանոններ, որը նպատակ ուներ սահմանափակել գայթակղությունը պարտք վերցնելու ճանապարհով ընթացիկ ծախսեր ֆինանսավորելու եւ պարտքը կայունացնող հարկաբյուջետային քաղաքականություն վարելու պարտադրանքեր իր մեջ պարունակում եւ այս կանոններին համահունչ ներկայացվել է նախագիծը։ Հաջորդը պարոն Մինասյանը շատ մանրամասն անդրադարձավ, դա ծրագրային ձևաչափով ներկայացմանն է վերաբերում բյուջեի, այստեղ բազմիցս առիթ եղել է բյուջեների ընթացքում եւ նախագծերի եւ հաշվետվությունների քննարկման արդյունավետության մասին խոսալ, թերևս կհամաձայնվեք, որ սա այսօրվա էլի գիտելիքի փորձի կուտակած պաշարի շրջանակում գնահատվում է որպես լավագույն ճանապարհը գնահատելու այս կամ այն ծրագրի արդյունավետությունը։ Եվ հաջորդը կրկին այս դահլիճում եւ ընդհանրապես ազգային ժողովում բազմիցս քննարկված արտաբյուջեներին վերաբերող հարցն է, մշտապես այն եղել է քննադատության թիրախ եւ կար կարծիք, որ դա իր մեջ էական ռիսկեր է պարունակում, չնայած որ շատ մոտեցվել էր բյուջետային գործընթացներին, այն ինչ որ իրականացում էր արտաբյուջետային հաշիվներով, բայց այդուհանդերձ այս տարվա նախագիծը իր մեջ ներառում է նաև արտաբյուջետային մասը բյուջեի եւ ավելին ասեմ, դեռ ճիշտ ազգային ժողով չի հասել, բայց կառավարությունում քննարկվում է նաև ընդհանրապես ոչ թե մեխանիկորեն ինչպես հիմա է միացված բյուջեին միացման, այլ պարզապես արտաբյուջետային հաշիվների գոյությունը սահմանափակող օրենքների նախագծերի փաթեթը, որը ենթադրում են, որ ավարտվելուն պես կներկայացվի ազգային ժողով եւ տրամաբանությունը այստեղ շատ պարզ է, բոլոր այն եկամուտները, որոնք պետական բյուջեի եկամուտներ են կհամախմբվեն պետական բյուջեում եւ եթե ծախսեր անհրաժեշտ են իրականացնել այս կամ այն պետական մարմնում, դրանք պետք է ոչ թե կախված լինեն իրենց կոնկրետ գործառնությունից, այլ կերպ ասած օրինակ իրենց ճանապարհային երթևեկության խախտումը արձանագրելուց, այլ պետք է կախված լինեն իրենց կատարած գործառույթից, որտեղ կարող է ավելի բարձր պետք է գնահատել կանխելը այդ երթևեկության խախտումը, քան թե խախտումը արձանագրելը։ Այսինքն տրամաբանությունը այստեղ սա է դրված եւ այս հարկաբյուջետային կանոններին ձեր թույլտվությամբ ուղղակի կարճ անդրադառնամ հիշեցնելու նպատակով տրամաբանությունը հետեւյալն էր։ Պետական պարտք համախառն ներքին արդյունք հարաբերակցության 40%-ի գերազանցելու պայմաններում նախատեսում էր, որ կապիտալ ծախսերը չեն կարող լինել ավելի պակաս, քան պետական բյուջեի դեֆիցիտն է։ 40-ից 50% ընկած միջակայքում մի քիչ ավելի խստացվում էր, բացի նրանից, որ կապիտալ ծախսերը չեն կարող ավելի պակաս լինել, քան դեֆիցիտն է, նաև չի կարող ընթացիկ ծախսերի աճը գերազանցել նախորդ 7 տարիների համախառն ներքին արդյունքի աճի ցուցանիշը եւ այս 7 տարիների ընտրությունն էլ հետեւյալ տրամաբանությունն ունի, որպես կանոն տնտեսությունը գնահատում է որոշակի ցիկլայնություն, շրջափուլայնություն ունեցող միավոր եւ այս տեսակետից 7-ը դիտարկվում է որպես մի շրջափուլի ժամանակահատված։ Եվ վերջինը արդեն 60%-ը գերազանցելու դեպքում բացի սրանից նաև նախատեսվում է, որ ընթացիկ ծախսերի աճը չի կարող գերազանցել հարկային եկամուտների աճին։